մեղսակից եղավ ցեղասպանության, հետո լրիվ փոխեց այն բանը, որ հա, դա այդ արցախյան շարժումը, մեր իրավունքների շարժումը, դա էր մեղավոր, դա հիմնավոր չէր, դա չէր ընդունվում աշխարհի կողմից, մի նոր ուղղակի ցնդաբանություն թաքցնելու, սքողելու, արդարացնելու իր մեղավորությունը, իր պատասխանատվությունը եւ իր մարդկային անկարողությունը սովորական պատասխանատվություն վերցնել ժողովրդի առջև։ Դրա համար նման հիստերիկ ելույթներ կան, բառապաշար կա, ցույց տալու համար, որ ներողության հարց կա, մյուսի հարցը, առ ոչինչ, առ ոչինչ, սա ոչինչ է։ Եւ մնացածը մեր ձեռքում է, 6 ամսվա ընթացքում մենք պիտի կարողանանք այդ ոչինչին պատասխան տալ, որտեւ այդ ոչնչով շարունակելը դա նշանակում է ոչ միայն եկեղեցու հարված, այլ պետության քանդում։